Մենք շատ ավելի շուտ նշանակել ենք, եւ փորձենք ուղղունը տալ, որովհետեւ պարտադիր վաստաբանի պարտադիր վաստակության գործոն են տալ։ Տարբերակը դա ծնում է հայտարարությունը, դեր ես լսեմ։ Հա, նախ ուրեմն մյա դիչեգետի մյա կան են ուզում հայտարարություն գործի տալ։ Էսի նաեւ լրագրողների համար, իմ եւ ընկերների սամից ցավակցում եմ Սմբատ Այվազյանին, ծանիքին, մտերիմներին եւ ընկերներին Սմբատում ահվան կապացության։ Այսօր գտնվելով նույն բանկում, հաճախ եմ հիշում Սմբատ Այվազյանի, Սուրեն Սիմոնյանի եւ մյուս ընկերներիս հետ ասացած օրերը, երբ բանտարված էինք մարտի 1-ի գործով։ Մյուս տարի մարտին եմ երկար երջանիկ կյանք։ Նշեմ նաեւ, որ բանտարկության այդ 1 տարի որքան է դարուցանը դինել, այսօր հիշում եմ երջանկության զգացմունքը։ Բայց ուզեցա ցավացնել Սմբատի ընտանիքը։ Հիմա ասեմ, դեռ մեր այս ինստիտուցիան մեր դարձ ոչ թե պաստառավարժ ու մենք պետք է որոշենք, մենք ասել մեզ չլի, մեր դատը սկսի փաստաբանները խոսան իրավական դաշտում ու մեր մտքերը գնան քոհի այդ մարդկանց իրավական պրոցեսների մեջ։ Դրա համար ես առաջարկում եմ, որ դատերի ուշացման պրոցեսի համար, եթե տես խնդրեմ առաջանա, բոլորս հրաժարվեն փաստաբաններից։ Դե չէ, մենք ուպե մեկը կմնա այդ ընթացքում կորոշենք, նախ պետք է որոշենք, ես նույնց եմ գտնում, փաստաբանները մեզ ոչ մի արմով չեն կարող ուտեն, սա քաղաքական պրոցես է, ու Հայաստանում, եթե որևէ մեկը մտածում է փաստաբանը կարա դեր ունենա, նշանակում է, թե ինքը հավատում է, որ Հայաստանում կա արդարություն, արդարադարձություն, եթե հավատում է, դեռ քինե կա մեկս ասենք այն ընտրի բանից, ես որ հավատայի, ես չի եթա դու գիտեմ վեկալի ելնեի, կեքային ընտրությունների հույսս կկապեիք, սպասեիք 18 տարին, բայց քանի որ ես գիտեմ, թե արդարություն, արդարադարձություն ոչ մի բան չկա, դրա համար իրանց այդ համաժողովը ուզեցել գործը, որտեղ իրանք օրենքի դաշտից դուրս են հասարակության այդ բարգում, ես ինձ չեմ ուզե իշտ տեղ դնել, ու հելել եմ օրենքի դաշտից դուրս իրանց ադեկվատ պատասխանել եմ, հիմա եթե ստեղ այդ օրենքը արդարությունը չկա, հաստաբանը ինչ պետք է անի, պետք է ասեմ Գագիկ Հարությունյանը հելում է տեսիկա կարդում, այնպիսը հելում է ճիշտ եմ կարդում, հաշվի չեն առնում, հիմա մեկ հաստաբանները, որ հելեն ասենք, ասել ես ինչ կետի հիմա վրա ես տղեք, ասենք դե արմեղեր կամ սենց մեղմացուցիչ հանգամանքա, ձեզ տղմը հաշվեն առնելու, չէ,